ուրիշ բան էլ ձեզանից չէի սպասում։ Բայց մինչև ձեր կայացրած որոշման հետ կապված հայտարարություն անելը, ես ուզում եմ այսօր իմ եղբոր հետ կապված հայտարարություն անել, Փիլոյան։ Դուք էլի անմարդկային ու անաստված գտնվեցիք, սկսել եմ կասկածել, որ քրիստոնյա եք, դուք ու մնացական Մարտիրոսյանը, որովհետև ի սկզբանե պարզ էր, պարոն Վարդանյան, ի սկզբանե պարզ էր, որ Վարդան Ջհանգիրյանին, մի րոպե, մի րոպե, մի րոպե, ի սկզբանե նկարահանումը չեն կարող ավարտվել, ազատ իրավունք ունեն նկարահանել։ Անջատեք։ Ուրեմն ես ձեզ ասեմ, եթե չեք ավարտում, պարոն Վարդանյան, եթե կամովին դուրս չեք գալիս, այսօր եւս մեկ անգամ դատարանը ապացուցեց, որ հանցագործության զոհ, տուժող մարդուն, որին դարձրել եք հաշմանդամ, որին գամել եք անկողնուն, այ ցավը տանեմ, աջան, եթե ես սպասեի, ես նախորդ գրավոր հայտարարություն կհայտնեի, ես այդքան միանգամից Արագացրեք դե մի հատ։